Մենք Ղափանի կողմում ունենք կամավորներ։ Խոսքը ոչ թե առանձին մոբով գնացածների մասին է։ Խոսքը ոչ թե զինվորական ժամկետային ծառայողների մասին է։ Խոսքը բարի ամբողջական իմաստով կամավորների մասին է։ Խնդիրներ չկան, փառք ասու, մենք միասին էլի մեր լավ ընկերներից ամենատարբեր բլոգերներ կլինեն, նվիրալներ կլինեն, եւ պետությունը ինչքան որ կարողացավ պատերազմից հետո վերակենդանանալ այդ մասով, ինչքան կարողացել արվել է, ու այս ընթացքում այնտեղ էլ տենց ինչ որ գլոբալ խնդիրներ չկան, բայց ժողովուրդ ջան, կա խնդիր, սիգարետ։ Ուրեմն ես մի քիչ ավելի մանրամասնեմ, որպեսզի հասկանալի լինի։ Շատերը կան, ասում են, բա ինչի պնն չի տալիս, պետությունը չի տալիս, այն մյուսը։ Հիմա ովքեր նախ այտենց են մտածում, միանգամից կարող են չկապվել ինձ հետ։ Շնորհակալություն։ Բայց ամեն դեպքում, որպեսզի այլ հարցերից խուսափենք, ես հիմա փորձեմ բացատրել մանրամասնը, իրավիճակը։ Տեսեք, ասենք օրինակ, ես հաղորդավար եմ, այն մյուսը շինարարը, այն մյուսը, չգիտեմ, մի մասնագիտություն։ Այսօրվա դրությամբ հարկավոր է եղել, որպեսզի նրանք գտնվեն դիրքերում, թողել են իրանց աշխատանքը ու կամավոր հիմունքներով գնացել են դիրքեր, գնացել են, կամավորագրվել են։ Սրանք հիմնականում մի փոքր տարիք առաջ մարդը, հասուն մարդիկ են, 18 տարեկան երեխեք են, տղերք են, հասուն մարդիկ են։ Բոլորս գիտենք, ինչ որ մեծ գումարներ դրա համար չեն վճարում այս մարդկանց։ Ասել, որ իրենք գումար են ստանում, կարան իրենց գումարից ամեն մեկը իր սիգարետի փողը տա, մի 3-4 բլոկ հետը տանի, ես մի քիչ այդքան էլ համաձայն չեմ լինի, որովհետև այդ գնացողների 90%-ին ճանաչում եմ, իրենց կենցաղային վիճակն էլ գիտեմ, իրենց ամեն ինչն էլ գիտեմ, ու եթե մենք պիտի թողնենք դրան, որ թողստի ծնդից ճարեր ու հետը գնա, ժողովուրդ, աղբորպես, դա արդեն խոսակցություն չի լինի։ Ես գիտեմ, որ իմ դիտորդների մեջ այնպես ոչ ադեկվատ մարդիկ չեն լինի, դրա համար էլ շատ չեմ մանրամասնում, բայց եթե լինի մանրամասնելու կարիք, սիրո։ Այս տղերքին կապվել եմ հետները, այսքան իրենք էլ կապվել են ինձ հետ։ Ես գիտեի, որ հիմնականում սուրճ է հարկավոր սկզբի շրջանում, ինձ ասել էին, որ ես սուրճ տանեմ, արդեն պատրաստ էր, այն էլ կապվեց մեր հրամանատարս, ասաց գնել ջան, խնդրում ենք, մենակ սիգարետ, արդեն սկսվել է կինոն։ Այս մարդիկ տարիքով մարդիկ են, նրանք ոչ մի նորմալ հաց ու տող են, ոչ մի նորմալ չգիտեմ ինչ, նրանց է ծխելն է, այտենց տեղել զբաղմուն, քանի որ չկա, մի քիչ շատ է ծխում, սենց տենց։ Խնդրում եմ, մի բլոկով է, երկու բլոկով է, ով ոնց կարա, ասեմ հետևյալը, ես վաղվանից, 3 շաբթի է վաղը, 3 ժամը 8-ից 9-ը, որպեսզի էլի տուն չգնամ, հավատացեք ցավները տանեմ, էլ առողջությունն էլ մի քիչ, ես հազիվ 2 շաբաթ արձակուրդ եմ իբր վերցրել, տեսնենք ինչ է ստացվում։ 3 ժամը 8-ից 9-ը ես կլինեմ Մալասիա Սեբաստիա համայնքում, Բանգլադեշում, եկեղեցու մոտ, Սուրբ Եորցյան եկեղեցու մոտ, բոլորիդ քաչ ծանոթ եկեղեցու մոտ, ժամը 8-ից մինչև ժամը 9-ը կարող եք մոտենալ, փոխանցել։ Կրկնում եմ, խնդրում եմ, չնեղվեք, որ կարող է ասեք, լավ ձեր մի բլոկ է, ամոթ ասա, ամոթ բան չկա, ընդհակառակ դա շատ թանկ արժի մեզ համար։ Ուրեմն մի այսպիսի օրինակ բերեմ, կողքից հարևանուհին, այս ծաղ կողմս, ուրեմն իրենք հիմնականում այստեղ չեն ապրում, ծյոցնինան արդեն մահացել է, իրենք մինգի չավուժից էին գաղթել, իր որդին, իմ լավ հարևանս Ռուսաստանում որոշակի գործի մեջ է, չկարողացավ գա Հայաստան, իսկ նրա կինը Ռուսաստանի Ուկրաինուհի է, պատկերացեք, Նատաշան։ Հիմի, որ իմացավ ես այս ընթացքում, ես 1-2 օրը ինչով եմ զբաղվում, երթվում եմ, այսա, բերել է 1 կիլո կոֆե, դե այն որ ասում եմ սկզբից իմացա, որ կոֆե է պետք, բերեց իր կողմից 1 կիլո, գնել ջան, խնդրում եմ, սա իմ կողմից տղերքին, ռուսերենով, սա
Rusastani Ucrainuhu masin am xosum. Ucrainuia ofțanvel metațel aprum a Rusastanom u mamusina haia pe tamboșki anca nu impes Rusastanom a apret neraz duster nel tasnut tarekana u vor inca asume yes meca haiem ya armianca mi xosco. Ai sunt marti. În ce amar șnoracan am iar că beț yes ce zon versne beț amen depcum inca ușat ail kepne. Եկեք ենք սենց անենք, սուրճի հարց լուծված է, էլի տեղ կա մի 15 կիլո էլ տալու են դեռ, բայց սիգարետի հարցը օդի մեջ է, ու այդ ամենա թանկնա, որի տակից ես չեմ կարող դուրս գալ, ժամը 8-ից 9, երեկոյան 8-ից 9 այդ գարջան, լինելու եմ եկեղեցու մոտ, Բանգլադեշի, եթե շատ հեռվից, այնպեսի մի հատ իրավիճակ կլինի, որ մարդը իսկապես ոչ մի կերպ չի կարողանում մոտենա, օքեյ, լավ, զանգեք ինչ որ մեկին կուղարկեմ կմոտենա ձեզ, բայց եկեք պայմանավորվենք հիմնականում դուք էլ եկեք, լավ, չէ, Արևիկ ջան, քո իմացած կինը չի, հաստատ քո իմացածը չի, երկու բլոկ էլ սիգարետ կա այստեղ արդեն, բայց հլա հայտարություն չէ արել։ Ուրեմն ես շատ ուզում եմ, որպեսի կամ չորեքշաբթի, կամ ուրբաթ օրը իջնեմ Ղափան։ Իրանց մոտ, տղերքի մոտ արդեն բրիտիկ վիճակ է, բնական է, չէ՞ որ սարերում, դիրքերում էլ խանութ էլ չկա։ Գումար պետք չի փոխանցեք։ Խնդրում եմ, սիգարետ։ Սիգարետ։ Այդ գնալա, գալա, բանա, այդ հարցերը մենք կլուծենք, ընկերոջս հետ եմ իջնելու, այսքան ընկերներիս հետ եմ իջնելու, ընդեղից էլ շատ հնարավոր է միած շարժվեմ Մեղրի, Ագարակ այդ հատվածում իմ աչքով տեսնելու ինչ կա չկա, բայց մինչև սիգարետը չհասցնեմ չեմ կարա դրանից առաջ գնալ, հա, վաղը, Էդգար ջան, վաղը 8-ից 9 կլինեմ ընդեղ, եթե տեսնեմ քիչ է հավաքվել, ուրեմն պիտի մինչև ուրբաթ ամեն օրը տենց անեմ, բայց հույս ունեմ, որ գոնե 200-300 բլոկ հավաքվի, շատ մեծ հույս ունեմ, գոնե այդքան հավաքվի, բաբշտե այդ էլ ծերը ծերին ձգելու մոմենտա, բայց գոնե այդքան, որ հավաքվի, էլի էս իրավիճակում, էս դրության մեջ, էլի հասկանալի կլինի, նորմալ կլինի։ Հիմա, լավ, այդ հայտարությունը մի հատ վերջնահատվածում նորից կանեմ, ուրեմն, հա, հայկական սիգարետներ հիմնականում, պետք չի սիրուն-միրուն բաների հետևից ընկնել, տղերքը, մեր խոսքով ասած, բա ո՞ր տղեր, հիմնականում Գառնի, Վիպ, Բլեք, Փափուկնոյ, Կոշտնոյ, չգիտեմ, Աղթամար, հայկական սիգարետ։ Ուրեմն հիմա վերադառնալով էլի այդ իրավիճակին, ժողովուրդ ջան, մենք մի կարևոր բան պիտի հասկանանք, մենք պիտի սկսենք հոտարությամբ զգալ ինչ արժի տարածել, ինչը չէ, ուրեմն նախ այն որ համերգի ժամանակ մի ռուսախոս աղջիկ դուրս է գալիս, նախ ռուս չէ, ռուսախոս, մենք չգիտենք ո՞վ է հայը, ուղղակի ռուսախոս անդրադարձել մեծացել, կոչը անում, լավ անում, ճիշտ է, ընդհանուր առմամբ ճիշտ է, իհարկե ցավալի է, որ դրա տեղը կա, բայց լինի, ասում է, դա հենց հետո լսում են, չէ, այդ իրենց գործն է, հարցերը չի, բայց ինչի տարածել են, ինչը որ մեզ բացասական է բնութագրում, եթե փոխարենը կարելի է տարածել են, ինչը մեզ դրական է բնութագրում, հիմա դրականներից ձեզ ասեմ, նախ այդ մեր կամավորների ներկայությունը, նախ մեր ժողովրդի պատրաստակամությունը, գումարած այդ ամեն ինչին, մի բան էլ ասեմ, հա, կարող ուշադրությունը չատերի վրա պիլա, չնայած կարող շարկողներ էլ լինեն, ուրեմն այնտեղ այդ փլատակների մեջ թափ թազա ապրանքներ, լրիվ նոր ապրանքներ ժողովուրդ, մեկ ինչ եմ նկատել ձեռքը տանի վերցնի, մեկ ինչ եմ նկատել, անգամ երկրաշարժի ժամանակ եղել են, չէ տենց դեպքեր, ստեղ չէիր տեսնի դա, խանութներ կային, որ ապրանքը դուրսը դրած ամնացած եղել փոշի նստում, մի օգու չեմ նկատել դա, հա, այնտեղ գիտեք ոնց, մի հատ տեղ կար, սենց այդ բանը կարել եմ, եթե տեսել եք YouTube-ով,
են սովինիր խաչ մաշ տենց բաներ էլի բիժուտերիայից բաներ երևի վաճառել սս լցված էր այդտեղ մեկ էլ մի հատ տղա ասես գնա ջան մի հատ խաչ վերցրու կախես մեքենայից այդ ես հասկանում եմ որ բան չի բայց ասում ենք էլ ոչ չեմ կարա բեսքի տերը չի վայելել ես ոնց վայելեմ չի ասի նորմալ է թե ախր հեսա մեկա տրակտորը սենց վերցնելու է ու տանի թափելու էլի աղբեր թող տանի թափելու Բայց ինչն է հետաքրքիր, բոլորը այդ շատ լավ գիտակցում են, որ ես այդ մտավ տրակտորը սրբելու էլ է, չի նայելու այնտեղ բան։ Բայց միևնույն անգամ այդ պարագայում ձեռքները չէին տանում բանին, եղածի մի բան։ Եկեք այս լավ բաների մասին խոսենք։ Հիմա ուրիշ երկրում հավատացած եղեք, ձեր իմացած եվրոպական երկրներում անգամ մարդիկ կլինեին, որ մի բան կվերցնեն, կգցեն գրպաները, հատկապես երիտասարդներից, այսօրվա իրանց երիտասարդներից հատկապես։ Սա մի տեսակ մի հատ ուրիշ բան է, սա կարևոր բան է, սա շատ նուրբ բան է, ու ես դարում, եթե մենք ունենք այդ ներուժը, ուրեմն դա պետք է զարգացնել, դրա մասին պետք է խոսալ, դա պետք է գովաբանել, գովերքել, դա պետք է բարձրացնել, այդ այ պետք բարձրացնել, ոչ թե տեսեք մենք խայտառակ եղանք եկել է ռուսաշիկով հա ասում ասում այ քեզ բան թողասի գնա ինչ կա դրա ինչ ենք մենք պարտներս համարում անպայման սենց ամեն մեկը այդ նույն բանը գցենք ինչի համար օքեյ տեսակ ծանոթացակ անցանք լավ է լավ եկեք հասկանանք ազգային առումով ժողովրդի առումով ինչն է ձեռնտու ինչը չէ կոպիտ բառը կա ու օգտագործում բայց դա պետք է մեզ Դա տեստում են նաև մեր, օրինակ ես չէի ցանկանա իմ տղեն հանգարս մի ամիտ տեսնել, որ մի հատ ռուսախոս մեկը մեր ազգին բան ասում։ Թեկուս ճիշտ ասում։ Բայց դու սխրատ է էլի տալիս, ես չէի ցանկանա դա։ Նա չպիտի կոտրի, նա ոնց կոտրում ենք նրանց, հասկանում եք դրանով։ Չէ, որ մենք անձնապես ամեն օրով աշխատում ենք երեխեքի, այսինքն չգիտեմ ով աշխատում ով չէ, բայց անձամբ ինձաբար դա խիստ կարևոր է։ Նելի ջան, ասեմ երբ եմ գալ, ուրեմն ես նախ որոշել էի շաբաթ կիրակի գնայ, բայց քանի որ Facebook-ս փակ էր, բլոկած էր ու ես չէի կարող հայտարարությունով հանդես գալ, թողեցի որ բացվի, այսօր առավոտյան բացվեց Facebook-ս։ Հիմա ես հայտարարությունը արեցի։ Վաղը ամբողջ օրը 8-ից հետո կլինեմ եկեղեցու մոտ, 8-ից մինչև 9-10, մի խոսքով, խնդիր այդ չի։ Եթե տեսնեմ անհրաժեշտ քանակություն գոնե հավաքվելա, 4-7 օրը կքշեմ, կիցնեմ ղափան։ Եթե տեսնեմ չի հավաքվել, ուրեմն պիտի ստիպված լինեմ ուրբաթ օրը իջնել։ 5-7-ի ոչ մի կերպ չեմ կարող իջնել, ծրագրած գործերն եմ, բայց Եթե ես 4-7-ի չգնացի, ուրեմն 4-7-ի էլ եմ իր գունը 8-ին լինելու եկեղեցու մոտ, 5-7-ի էլ եմ լինելու։ Բայց եկեք, եթե կարող ենք կազմակերպվել, նենց կազմակերպվենք, որ վաղը լինի, որ ես մյուս օրը գնամ, որովհետև այնտեղ ամեն օրը հաշիվ է, էլի, անկեղծ լինենք, ամեն օրը հաշիվ է։ Մենակ սիգարետ, ուրիշ ոչ մի բան պետք չի ժողովուրդ։ Մենակ սիգարետ։ Մի բլոկ կարողանանք, ուրախ կլինենք, երկու բլոկ կարողանանք, ուրախ նույն արժեք ունի։ Անկեղծ եմ ասում, նման դեպքերում անձամբ ինձ համար մի բլոկ բերողի բերածը ու 10 բլոկ բերողի բերածը արժեքային առումով նույնն է ինձ համար։ Որովհետև այնքանի ա ունեցել, այդքան ա բերել, մեկը մի քիչ ավելա չարչարվել, այնքանն ա բերել, խնդիրը այդ չի։ Կարևորը, որ բոլորը բերել են սիրով ու վստահությամբ։ Այնպես որ մոտավորապես այսպես, ժողովուրդ ջան, խնդրեմ, որպեսզի տարածեք, գոնե այս հայտարարության հատվածը տարածեք, հետո ես կապանից ոչ ստրատեգիական վայրից արդեն, այնպես որ հանկարծ անվտանգային խնդիրներ չստեղծվի, երևի թե այնտեղից համառոտ եթեր կանեմ, անցյալ անգամվանումա, երբ որ իշխանասարից մենք համառոտ շնորհակալություն եղավ, չնայած գիտեք ոնց էր, դա էլ դրա էլ կողմնակիցը չեմ, որովհետև մենք ինչ ենք անում, ինչ անում իրանք են անում, բայց ամեն դեպքում բոլորիս հայտնի տարածքով եմ իջնելու, ես այդ տեղը երկու անգամ եղել եմ, դեռ 20 թվականի պատերազմից հետո
գիտեմ ինչ պոստեր է, ինչա, մի հատ էլ գնամ իմ աչքով սաղ տեսնեմ, մի հատ էլ գնամ մեղրի ագարակն էլ տեսնեմ, հլե այդ ռուսները այնտեղ ինչով են զբաղվում, ու արդեն եթեր կանեմ էլի, ճանապարից էլ, գնալուց էլ եթեր կանեմ, որ իմանաք արդեն, ես չորեքշաբթի օրը գնացի, թե չէ, եթե եթեր չանեմ չորեքշաբթի օրը ճանապարից, ուրեմն թողել եմ ուրբաթ օրվա վրա գնալուս, եկեք սենց հա պայմանավորվենք ընդհանուր առմամբ, եթե հանկարծ ինչ-որ բան լավ չբացատրվեցի, ոչինչ, կարենք հետնանք, մի հատ էլ լսենք այդքան տեղը, որ չխաղնենք ծաղիրը։ Այդպես, շնորհակալություն բոլորիդ եթերի համար, այնպես որ երեկոյան, վաղը երեկոյան ժամը 8-ին Բանգլադեշի եկեղեցու մոտ կսպասեմ, ովքեր շատ կցանկանան բերել, բայց այն ոչ մի հնարավորություն չեն ունենա մոտենալու, միայն այդ դեպքում կապվեք, կփորձենք մեկնում մեկս մի ձև մոտենալ, չգիտեմ, ինչ-որ մի բան անել, հիմնականում մենակ եմ, չգիտեմ, կարելի է թողնել գնալ, թե չէ, բայց մի բան կձեռնարկենք։ Շնորհակալ եմ բոլորիցդ, բարի գիշեր, միասնական, ուժեղ, խելամիտ մոտենանք բոլոր հարցերին, տրամաբանորեն մոտենանք, մնացածը արդեն տեխնիկայի հարցը։ Շնորհակալ եմ բոլորիցդ, հա, մեկ էլ են մեր անդիմադիրներից, մեր փրկիչ հայրենակիցներից, հայրենակիցներին ասեմ հետևյալը, ժողովուրդ, գիտեք ոնց է, քաղաքական հայացքներով չի էլի տղերքի սիգարետ տանելը, խնդրում եմ, իսկապես խնդրում եմ, հնարավորության դեպքում դուք էլ մասնակից եղեք սենց բաների, անգամ ձեզանից հետս կարա մարդ կա, կարող եք մի բլոկ բերեք, բերեք մի բլոկ, 5 բլոկ բերեք, 5 բլոկ, չենք ասում միլիոնատեր եք, մի քիչ նորմալ շարժվեք, չէ, ախպեր, ոնց ուզում եք, ես խոստանում եմ, երդվում եմ անգամ, դուք օգտակար եք այդ հարցով, ես չեմ ասի, բացառվում ասեմ, որ այս ինչ մարդը եկավ, ընդամենը 1-2 բլոկ պապիրոս բերեց, կամ ես դաշնակ եկավ, մի բլոկ տվեց, երդվում եմ իմ բոլոր սրբություններով, ոչ մի բան չեմ ներկայացնում, միայն շնորհակալություն անգամ կհայտնեմ, կասեմ այ տեսեք անդիմադիրներից էր, այ տեսեք պատիվ ունեմ դաշինքից էր, չգիտեմ դաշնակցական կուսակցությունից էր, մարդիկ քաղաքականությունը մի կողմ, տղերքը մի կողմ, առավել մանրամասներ խոստանում եմ չասել, բայց փորձեք էլի դուք էլ օգտակար, գոնե եկեք էսենց ժամանակները չնայենք էլի ինչ-որ բանի, էլի եմ կրկնում, ձեզ այնց էլ մի հոգի դաժե կարա հետը զգա ճանապար, կա ակրազ իրար մի սուտելով, կգնանք կգանք, բայց լավ իմ աստով եմ սա ասում, ընդհանրապես ինչ-որ մի տեղից պետք է սկսել, թե չէ, հա, մեկ էլ մի հատ ստատուս էի գրել, ընդեղ մի քիչ կարծիքները հակասական են, ես կխնդրեմ դրա մասին հիշացնեք վաղվա եթերում անպայման կմանրամասնեմ, չնայած ես ընդեղ ասել էի, որ կարա շատերը ճիշտ չհասկանան, բայց ամեն դեպքում, շնորհակալ եմ բոլորիցդ, բարի գիշեր, ժողովուրդ ջան, վաղը կապով կլինենք, շատ հնարավոր է ցերեկը մի հատ էլ եթեր անեմ հիշացնելու համար այս ամեն ինչի մասին, չէ, Էդգար ջան, գիտես ոնց, ընդեղ դիրքերում էլ հոչ ենք հարցնում, ով քաղաքականին չհայացներ ունի, մեր ախպերներն են, հասան, ընդեղ մեր ախպերն են, սաղ, սաղ, բացառության, առանց բացառության սաղ, այսինքն, պրոստը կարող է մի քիչ քաշվում են, չեն իմանում ոնց եզրեր գտնեն օգտակար լինելու, խնդրեմ, ես առաջարկեմ, ինչ անենք, էտա, կան, նորմալ մարդիկ էլ կան, թե չի, շատ կատեգորիկ սուր հայացքով նայել, ամեն դեպքում, դե վաղը կապով կլինենք դարձյալ, բարի գիշեր ժողովուրդ ջան, շնորհակալություն բոլորիդ։